Տիկին Կարապետյանը հավանաբար 2020 թվականին տեղի ունեցած իրադարձությունները ողբերգալի պատահաբար մոռացել է եւ իր ելույթը կառուցելիս այդ դրվագը մոռացել է, ես հետեւաբար չեմ անդրադառնա, բայց մեր հայրենակիցների համար ուզում եմ, որպեսզի հստակ լինի, թե ըստ էության այս պայն ինչ է տեղի ունենում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, երբ որոշում է կայացրել չդատապարտել Շուշի հռչակագիրը, ես մի քանի բանաձևում կտամ։ Ըստ էության կողմ է հռչակագրին, ըստ էության կողմ է նրան, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում, կողմ է նրան, որպեսի Զանգեզուրյան այսպես կոչված միջանցքը իրականություն դառնա, կողմ է նրան, որպեսի Հայաստանի Հանրապետությունը հետ կանգնի ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման քաղաքականությունից։ Այսքան բացահայտ եւ այսքան ունիսոն քաղաքականություն թուրք-ադրբեջանական տանդեմի հետ ուղղակի դժվար էր պատկերացնել նույնիսկ ձեր պարագայում, բայց այս ամենն արդեն իրականություն է, մեր քաղաքացիները այս պահին մեզ դիտում են եւ իրենց համապատասխան գնահատականները եւս կնչեցնեն։